Նվագակցում է Մարիա Խոշյանը։
Սիրելի բարեկամներ, ինչպես տեսակ, այսօրվա համերգի ընթացքում ներկայացվեցին Մանկուն Անդրեասյանի ոչ միայն այս ստեղծագործությունների երգերը, որոնք նա ստեղծել է Լյուս Սահակյանի հետ, որոնք մտել են ժողովածուի մեջ, այլ նաև այլ ստեղծագործություններ, դաշնամուրային ստեղծագործությունների երգեր, եւ այս ամենը վկայում է մասին, որ Մանկոնի մոտ ամեն ինչ դեռ առջևում է եւ դեռ մենք կարծում եմ Աջին կունենանք ունկնդրելու դրա նոր ստեղծագործությունները էլ ավելի մեծ բեմերից, էլ ավելի մեծ երգչախմբերի կատարմամբ, անվանի երգիչների կատարմամբ, այնպես որ ամեն ինչ դեռ առջևում է։ Եվ ես պարզապես իմ կողմից եմ ուզում ավելացնել, որ շատ ուրախալի որ այսօր Մամիկոնը շարունակում է այն ավանդույթները, որոնք հիմնել են մեր անվանի կոմպոզիտորները, այն կոմպոզիտորները, որոնք իրոք ստեղծագործել են երեխաների համար, ես կուզեմ որպեսզի նրանց անուններն այսօր հիշենք, նրանցից շատերի հետ Վարուժ Սահակյանը համագործակցել է Ռոբերտ Պետրոսյանը, ծափարեք բոլորը, Ռոբերտ Պետրոսյանը, Գեորգի Շեշյանը, Էմամի Գրազյանը, Ռոբերտ Անդրեասյանը, Մարտի Վարդապետյանը, Քիշոտով, շատ են նրանք։ Եվ ես ուսումը որ այդ ավանդույթները այսօր շարունակում են ինչպես Վարուժ Անդրեասյանը եւ ինչպես Անդրեասյանը, ամեն ինչ դեռ առջևում է։ Եվ մի երկու խոսքով ուզում եմ բացապես ներկայացնել ձեր Մամիկոն Անդրեասյանի կենսագրականից, մինչև երգչախմբերը պատրաստվում են։ Մամիկոն Անդրեասյանը ծնվել է 1984 թվականի նոյեմբերի 26-ին Երևանում։ Սովորել է Անուշաբան Տեր Լևոնտյանի անվան երաժշտական դպրոցում, որից հետո ուսումը շարունակել է Արնո Բաբաջյանի անվան երաժշտամանկավարժական ուսումնարանի խմբավորական բաժնում։ Արփիկ Գարգալյանի դասարանում։ 2005 թվականին ընտրվել է Երևանի Կոմիտասի համապետական կոնսերվատորիայի վոկալ տեսական ֆակուլտետի խմբավորական բաժին պրոֆեսոր Դավիթ Ղազարյանի դասարանը, այսօր Դավիթ Ղազարյանն ներկա է համերգին։ Ուսումնառության տարիներին մասնագիտության զուգահեռ զբաղվել է նաև կոմպոզիցիայով, գրանցելով նկատելի հաջողություններ։ Դեռ ուսումնական տարիներից Մամիկոն Անդրեասյանը ստեղծագործելուն զուգահեռ զբաղվել է մանկավարժական գործունեությամբ 2007 թվականից մինչև օրս ղեկավարում է Անուշաբան Տեր Լևոնտյանի անվան երաժշտական դպրոցի վոկալ անսամբլի և կոմպոզիցիայի դասարանները։ 2012 թվականին աշակերտները մասնակցել են վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնին և արժանացել 3-րդ մրցանակի։ 2010 թվականից մինչ օրս ղեկավարում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Արաբկիրի Հայորդաստան կանթեր երգչախումբը։ Մամիկոն Անդրեասյանը իր սաների հետ ակտիվորեն մասնակցել է հանրապետական և միջազգային տարբեր մրցույթների և փառատոների, արժանանալով պատվոգրերի և թրախուսանկրների, իսկ 2012 թվականին մասնակցելով Սփյուռքի նախարարության կողմից կազմակերպված «Իմ Հայաստան» խմբերգային փառատոնին արժանացել է նախարարի շնորհակալագրի։ Մամիկոն Անդրեասյանը այո, ծափարեք Մամիկոն Անդրեասյանը այն մանկավարժներից է, ում հիրավի կարելի է անվանել ստեղծագործող մանկավարժ իր ուրույն ձեռագրով և յուրահատուկ աշխատանքային ոճով։ Եվս մեկ անգամ շնորհակալություն և շնորհավորում։ Իսկ այժմ այսօրվա այս գեղեցիկ երեկոյի ավարտին ներկայացնենք հայրենիքից սիրուն երգիր ստեղծագործությունը խոսք Լյուս Սահակյանի կկատարել այսօրվա մասնակից խմբերից կազմված միասնական երգչախումբը և Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության համահայկական պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի կամերային կազմը։ Գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Եսայանց, դիրիժոր Ներսես Մկրտչյան, փոխադրում նվագախմբի համար Դավիթ Պիվազյանի։ Դիմավորեք նվագախմբի
Յուրի Սահակյան Շնորհակալություն ձեզ առաջին հերթին։ Ամեն միգուցե դու մեր փոխոց կասես։ Գործը սա է։